կամ Այսինքն ո՞ր արգելքի մասին է խոսքը, քուրիկ։ Դուք նշեցիք, որ ձեր դիմաց Այսինքն մի որ ձեզ ձերից այս միկրոֆոնը վերցնեն, դուք աշխատանք չունենաք։ Ինչ ձեզի խոչընդոտ կլինի։ Ես չեմ կարող լուսաբանել։ Դուք Ես էլ չեմ կարա ռուլը ֆռցնեմ։ Չեմ կարա իմ տունը պահեմ, չեմ կարա հա լույսի փողը տամ, մի ինչի մասին եք, ինչ հարց եք տալի, մեռնեմ արևից։ Դուք եւս ոտքի արգելք ունեք։ Այո, Քանի օրով։ 5 տարով։ Իսկ հատել եք 180 օր։ Ոչ, 93 օր։ Այսինքն 3 3 օրվա համար, հա։ Նախորդ հանդիպումից մինչ այս պահը որևէ դրական արձագանք տեսնում եք։ Ես չէ։ Ոչ զանգել եմ, ոչ ասել եմ։ Ճիշտն ասած, ոչ մի։ Ինչ ստորագրահավաք էին իրականացնում։ Դել չեմ տես խորացել, բայց ես էլ կիմանամ ինչա կասեմ, էլի։ Հիմա ակնկալիք ունեք, ասում են նամակ են ուղղում փոխվարչապետ Մհեր Գրիգորյանին։ Դուք որևէ ակնկալիք ունեք, որ այդ նամակից հետո կկարգավորվի ձեր եւ Դե ունենք, մենք այսքան հոգի որ կա, այս շոֆերները, մեր ռեսավիկ տղեկը, 5000 հոգի հազիվ տղա լինի, հազիվ, որ հավքվեն, 5000 հոգին 3 միլիոն ժողովրդի համար, ձեր համար, բոլորիս համար, այն որ մտնում ենք խանութները լիքն է, էլի եմ ուզում, չեմ ուզում կրկնվեմ, անցած անգամ էլ եմ ասել, որ մտնում եք խանութները լիքն է, այդ այս տղեկն են բերեսա։ Ես, մյուս, այս, ինչքան տղա եք դնում շոֆեր։ Շոգ ա, ցուրտ ա, անձրև ա, ձմեռ ա, գալալիոդ ա, ով ա իմանում ձեր հացը որ առնում եք կամ կոնֆետեղենը որ առնում եք, էստեղ են ոնց ա բերել։ Տեղեկություններ կան, որ ԵԱՏՄ-ն այս հարցով զբաղվում է, լուծում է։ Դե տեղեկություն ունենք ԵԱՏՄ-ից, որ բանինը կասեցրել են այդ Միջին Ասիայի տղեկինը։ Սա չի նշանակում, որ կառավարությունը ի զորու չի։ Ինձ տենց հարցեր ես ոչ էսյանից եմ, ոչ էնյանից եմ, ոչ էլ ոչ մի բան եմ։ Այտենց հարց ինձ հետաքրքիր չի։ Կառավարությունը մի սրանք կլինեին, թե ուրիշ տններ չանեին, էլի նույն բանն էինք ասելու։ Մենք ոչ էինք ասելու, եսի Մեր հարցը հենց դրանում է կայանում, որ արդյոք կառավարության անգործության արդյունքը չի սա, կապ չունի ով է կառավարության ղեկին այս պահին, բայց արդյոք ձեր այս իրավիճակը կառավարության անգործության արդյունքը չի։ Կարար ասեն գնաց անեին ներքին կարգով սրա հարց լուծելն ի՞նչ է։ Նախորդ անգամ վարորդներն ասում էին ճանապարհը փակելու են, եթե հարցը չլուծվի։ Հիմա մինչև ուր են Խաղաղ ակցիա ենք անելու, բռնելու ենք, փակենք։ Կամ էլ ասենք խոսքի կարողանենց լինի, հավաքվենք սաղովի, որոշենք, որ մի 6 ամիս կամ մի ամիս, լավ, մի ամիս, տենց ասենք, կամ մի 10 օր։ Ոչ գնանք, ոչ գանք, ոչ բերենք, ոչ տանենք։ Ինչ եք անելու։ Մի ամիս եթե չաշխատենք մենք, մի ամիս չենք բերում։ Դուք, ասենք, եթե դուք լրագրող եք, չէ, քուրիկ ջան, հատ կարաք մոնիտորինգ անենք, էլի խոսքի։ Քանի տոկոսն է ավիաբեռնափոխադրում կատարում, քանի տոկոսը ԺԴ է անում եւ քանի տոկոսը տրանսպորտը գրուզավոյ։ Երբ որ անեք, այն վաղ տալ արդեն այս հարցերը չեք տամ ես։ Ղազախստանում ինչ-որ ծանոթներ, այդպես։ Որտեղ ամբողջ սովետական միությունով ես ծանոթներ ունեմ, քուրիկ ջան։ Ամբողջ սովետական միությունով։ Օրինակ ինչպես է 36 տարվա ընթացքում, եթե ես այդ ստաժը ունեմ, հավատացեք, որ ունեմ այդ ընկերությունը, ունեմ այդ ծանոթությունը, տիրապետում եմ 5 լեզվի, կապ չունի, որ ասենք 10-րդ դասարան եմ ավարտել, կամ ասենք տեխնիկում, կամ ասենք ֆեզ է խոսքի։ Շատ կարևոր ապրանքների անունը Մարդիկ կա գիտեն, թե մենք տենց անգրագետ, անկուլտուրական վերներից մազութի հոտ ա գալի կամ ասենք շոֆերը, էլի։ Հիմա այսօրվա ակցիայից ինչ սպասում եք։ Հələ որ նոր ա սկսել, չգիտենք, հələ չեմ կարող ասել։ Հետ եք ուզում հանդիպել։ Կա կառավարությունից անցուցեցական Հենց կուզեի ասեի, բայց չեմ ասի, ում հետ եմ ուզում հանդիպեմ, երկու հատ հարց տամ։ Չեմ ասի։ Հա՞։ Դե հիմի, երբ որ կլինի այդ հնարավորությունը կասեմ, հիմի որ պիտի օդի մեջ ասեմ, չեմ սիրում օդի մեջ բան ասեմ։ Այն անգամ եկավ, հա։ Բան չի ասի, ինչ ենք բավարարված, որ այդ ինչ ասե, որ մեկը բավարարվեց։ Դե հա, տենց ես էլ կարամ ասեմ, զբաղվում եմ։ Ռսի послезавтра էլի։ Ակցիաները ոչ մի օգուտ չեն ունեցել։ Դե կփակենք ճանապարհները հաստատ։ Ճանապարհ փակելով է մեր երկրում հարցեր լուծվում։ Ոնց որ երևում է, հա, 18 թվից հետո։ Տենց չի։ Հիմի կփակենք, փակենք, չեն փակի, չեն փակի, մեկ էլ ջհանդամ է։ Շնորհակալ ենք։